Նյումեգի Summer Fest-ը շարունակվում է, այս պահին գլխավոր իրադարձություններից մեկը, գլխավոր անակնկալն է այստեղ, այս սրահում լինելու, մենք ունենք մեծ պրեմիերա։ Մինչև այդ ասեմ, որ Նյումեգ հրատարակչություն այս 3 տարիների ընթացքում միշտ եղել է թրենդի մեջ, ինչ նկատի ունեմ, հրատարակել է լավագույն ֆիքշն և նոն-ֆիքշն գրականությունը, համաշխարհային բեսթսելերներ, ընթերցողին թելադրել է գրական ճաշակ և դրականորեն ազդել ընթերցողի նախասիրությունների վրա։ Լույսը տեսել, այսօր Նյումեգն ունի մեծ անակնկալ, ինչպես ասացի, լույսը տեսել լրակյաց հիվանդը համաշխարհային բեսթսելերի հեղինակից Ալեքս Մայքլիդիսի երկրորդ գիրքը։ Կույսերը, ահա այն։ Սա իսկապես իրադարձություն է գրական աշխարհում, ինչու, որովհետև Ալեքս Մայքլիդիսի «Կույսերը» գիրքը հրատարակվել է, մեծ պրեմիերան եղել է ընդամենը 1 ամիս առաջ, այսինքն կարելի ասել համաժամանակյա պրեմիերա է։ Այս պահին առաջարկում եմ դիտել գրքի թրեյլերը, որից հետո կխոսենք այն իրականացնողների հետ։ Եվրոպայում և Ամերիկայում հունիսի 15-ին լույս տեսավ լրակյաց հիվանդը համաշխարհային բեսթսելերի հեղինակ Ալեքս Մայքլիդիսի նոր գիրքը։ Մայքլիդիսի նոր թրիլերը, «Կույսերը», արդեն դարձել է համաշխարհային բեսթսելեր։ Այս վեպում միահյուսված են հունական դիցաբանությունը, սպանությունն ու սևեռուն մտքերի շարանը։ Դեպքերը տեղի են ունենում Քեմբրիջում, որտեղ մեկը մյուսի հետևից սպանվում են ուսանողուհիներ։ Նրանք բոլորը «Կույսերը» փակ ու գաղտնի խմբակի անդամ են։ Սպանությունները հետաքննող հոգեթերապևտ Մարիաննան վստահ է, որ սերիական մարդասպանը համալսարանում հունական ողբերգություն դասավանդող Էդվարդ Ֆոսկան է։ Բայց բարետես ու խարիզմատիկ պրոֆեսորն ինչու պիտի թիրախավորեր ուսանողուհու, և ինչու է նա շարունակ անդրադառնում Կույս Պերսեփոնեի ծեսերին ու դեպի անդրաշխար ուղևորությունների թեմային։ Մարիաննան վճռում է ամեն կերպ, նույնիսկ սեփական կյանքի գնով, խանգարել մարդասպանին։ Անգլերեն բնօրինակի լույս տեսնելուց ընդամենը 1 ամիս անց Նյումեգը ներկայացնում է Ալեքս Մայքլիդիսի նոր բեսթսելլերը, թրիլեր, որը հենց հիմա կարդում է ամբողջ աշխարհը։ Կույսերը։ Չափազանցություն չկա, իրոք այս գիրքը այս պահին կարդում է ամբողջ աշխարհը, և հայ ընթերցողը այսօրվանից հնարավորություն ունի հետ չմնալ։ Գրքի հայերեն թարգմանության մասին այսօր կխոսենք գրքի թարգմանիչ Աստղիկ Աթաբեկյանի, խմբագրի Մարգարիտ Սարգսյանի, Նյումեգ հրատարակչության գլխավոր խմբագրի Գներն Ալբանդյանի, հրատարակչական ղեկավար Արտակ Ալեքսանյանի հետ։ Ու քանի որ մենք բոլորս գործընկերներ ենք, և այս գրքի և նույն շատ այլ տարբեր գրքերի մասին սովորաբար ավելի ոչ պակասա հանդիսավոր իրավիճակում ենք խոսում, ավելի մտերմիկ զրույցներում, եթե դեմ չեք, ես բոլորիդ անունով կդիմեմ Աստղիկ, եթե կարելի է եկեք գրքի թարգմանիչը։ Աստղիկը թարգմանել է նաև Ալեքս Մայքլիդիսի առաջին գիրքը, «Լրակյաց հիվանդը»։ Խնդրում ասեք, արդյոք նույնքան անակնկալներով լի, նույնքան հետաքրքիր և կայծակնային արագությամբ զարգացող սյուժե ունի այս գիրքը, «Կույսերը»։ Ողջունում եմ բոլորին, շնորհակալ եմ հրաշալի առիթի համար։ Նախ ուզում եմ ասել, որ իսկապես իրադարձություն է, մենք միշտ խոսել ենք, չէ, որ հայ ընթերցողը պետք է միշտ ծանոթ լինի համաշխարհային բեսթսելլերներին, ժամանակակից գրականությանը, և այսօր հենց այդպիսի մեծ իրադարձության ենք ականատես լինում, այսինքն բնօրինակ հրատարակվում է, և գրեթե անմիջապես հետո հրատարակվում է հայերեն թարգմանությունը, շատ ուրախ եմ դրա համար։ Ոնց հասցրեցիք թարգմանել։ Պաստորեն ստացվում ու զուգահեռ։ Դեռ կուսերենը լույս չի տեսել իդեպ, իսկ հայրենը կա արդեն, ինչպես հասցրեցիք։ Այո, սեղմ ժամկետում եմ թարգմանել, բայց իրադարձությունները շատ հետաքրքիր են դասավորվում, ինչպես առաջին գրքում։ Դրա համար ինձ էլ հետաքրքիր էր այդ ինտրիգների միջով անցնել, հասնել հանգուցալուծմանը, այդ առումով հեշտ է թարգմանվել։ Ինչ վերաբերում է նմանություններին ամենայն հավանականությամբ, նմանությունները շատ են, նախ Մայքլիդիսի վեպերը կարծես բեմադրություն լինեն կամ ֆիլմի սցենար, այսինքն նաև ոչ շատ վառ երևակայություն ունենալու դեպքում կարելի է շատ հանգիստ պատկերացնել ֆիլմը հերոսներին, նմանությունը կար, և նաև հերոսները և առաջին գրքի, և երկրորդ գրքի հոգեթերապևտներ են, երկու դեպքում էլ ուսումնասիրվում է մարդու ներաշխարը, ինքնությունը, և հոգեթերապևտը, հոգեբանը փորձում է խորանալ մտքի այն խորքերում, որտեղ
ծնվում կամ չի ծնվում հանցանք գործելու ցանկությունը, կամ մոտիվները, կամ ազդակները, չգիտեմ։ Այս առումով նմանությունները այո կային։ Աստղիկ, դուք եղել եք Քեմբրիջում, ինչու եմ հարցնում, որովհետև կույսերը գրքի իրադարձությունների մեծ մասը տեղի է ունենում Քեմբրիջում, որտեղ ուսանողների գաղտնի միության կույսերը խմբի մասին է։ Ձեզ արդյոք հեշտ էր հասկանալ իրադրությունը, իրավիճակը, այդ դեպքերը, ինչ է տեղի ունենում։ Դուք եղել եք նմանատիպ միության մեջ կամ գուցե Քեմբրիջում, Օքսֆորդում։ Չէ, ցավոք չեմ եղել ոչ Քեմբրիջում, ոչ Օքսֆորդում, և գաղտնի միության անդամ էլ չեմ եղել, բայց հեղինակը այնպես է կառուցում սյուժեն, որ ակամայից քեզ թվում է, թե այնտեղ ես և այդ ամեն ինչը զգում ես, և նույնիսկ մրցման մեջ ես մտնում հեղինակի հետ, ինքը առաջադրում է ինտրիգ, դու պատասխանում ես, ինքը առաջադրում է երկրորդ ինտրիգը, դու փնտրում ես բոլոր հիմքերը կամ հիմնավորումները, որ օրինակ հանցագործը հենց այս մարդն է, հետո հեղինակը անում է հաջորդ քայլը և այդպես շարունակ, այսինքն ստեղծվում է այն մթնոլորտը, մռայլ, ակադեմիական, քեմբրիջյան, ուսանողական և ուսանող դասախոս հարաբերությունների, և քեզնից անկախ դու հայտնվում ես այդ միջավայրում։ Քանի անգամ եք սխալվել մարդասպանի մասին ձեր կանխատեսումներում, գիրքը երբ առաջին անգամ ընթերցում էիք։ Ուրեմն առաջին անգամ ընթերցել եմ գիրքը, քանի որ ծանոթ էի արդեն ոճին, երկրորդ գրքին ծանոթանալիս հանգուցալուծումը չեմ կարդացել, հասել եմ մինչև այդ վերջին հատվածը ու սկսել եմ թարգմանել, 2-3 անգամ սխալվել եմ։ Դա բնորոշ է Մայքլիդիսին, Լրակյաց Հիվանդը գրքի հերոսներից ոմանք, ես գիտեմ, որ կրկնվում են նաև կույսերը գրքում, կարող եք ասել ինչպիսի էպիզոդիկ դերերում են նրանք, թե նորից գլխավոր հերոս են, այսքան ինչպես են նրանք հայտնվում։ Ալիսիայի մասին հիշատակում կա, և հիշատակվում է նաև այն կլինիկան, որտեղ նա թերապիա է ստանում, առայժմ այսքանը շատ չմանրամասնեմ, բայց էլի նույն հոգեթերապիա, հոգեբանություն, մարդկային միտք, Սևեռուն գաղափարների շարք, նորից նույն թեման է արծարծվում։ Կարծում եմ Մայքլիդիսի գրականության անդիմադրելի հմայքը, դուք էլ մի քանի բառով ասեցիք, այն է, որ նա մասնագիտությամբ ռեժիսոր է, սցենարիստ է, բեմադրող է, ես ինչպես Լրակյաց Հիվանդի դեպքում, այս դեպքում էլ ընթերցելիս մենք ավելի շատ ոչ թե տեսնում ենք, կարդում ենք գիրք, այլ տեսնում ենք ֆիլմ, դիտում ենք, կա այդ զգացողությունը։ Այո, մենք դիտում ենք ֆիլմ, և ամենամեծ մարտահրավերը ինձ համար, որ իմ առաջ դրել եմ, ֆիլմի պես թարգմանելն է, հատկապես երկխոսությունները, որպեսզի խոսքը լինի կենթանի, որպեսզի հերոսների խոսքը ոճական առումով նույնը չլինի, այսինքն հոգեթերապևտը, որը աշխատում է խմբի հետ, և խմբի անդամները չեն կարող խոսել նույն լեզվով, նրանք ունեն տարբեր աշխարհ, տարբեր կրթություն, տարբեր ընտանիք, պատմություն, տրավմաներ, շատ կարևոր է, որ երկխոսությունները լինեն կարճ, ինչպես հեղինակն է նախատեսել, և մարդիկ խոսեն այնպես, ինչպես ֆիլմում, դա է Մայքլիդիսի գաղտնիքը, և դա է թարգմանության դժվարությունը նաև, դժվարությունը, և նաև այն հանգամանքը, որ նա պահովում է այդ արագ կարդալու երևույթը, ինչ մասին ընթերցողները այո ասում են, որ մեկ շնչով է կարդացվում։ Շնորհակալություն, Աստղիկ, ինչ եք խոստանում մեզ գիրքը ընթերցելուց առաջ, ինչ կտեսնենք մեկ, ինչ աշխարհ կտանի, օրինակ ես մի քանի հոգու հետ, ովքեր մինչև այս շնորհանդեսը կարդացել են, ասում են, որ գիշերը սկսեք, որովհետև մինչև լույս կարդալու եք։ Սկսած վերնագրից արդեն ինտրիգային է, որովհետև համատեքստը և այդ գաղտնի խմբակի անվանումը շատ երկիմաստ է, ինչի մասին է խոսքը, ինչ ենթատեքստ ունի, դիցաբանական ենթատեքստ է, թե այլ, ինչ հղումներ կան, մի խոսքով հունական դիցաբանությանը շատ հղումներ են արվում, ծիսակարգերին, ծիսական սպանություններին այս ոլորտը շատ է արծարծվում, և Սևեռուն մտքերին իհարկե, որովհետև մեր հերոսուհին Սևեռուն միտք ունի, նա գտել է մարդասպանին, և գնում է այդ ուղությամբ, չի նայում աջ ձախ, կարծում եմ, որ անսպասելի շրջադարձերով գիրք է լինելու, և ընթերցողը իսկապես մեծ հաճույքով կարդալու է, կ
կարճ ժամանակահատվածում։ Շնորհակալություն Աստղիկ, մենք խոսում ենք Կույսերը գրքի թարգմանչի Աստղիկ Աթաբեկյանի հետ, շատ շնորհակալ եմ։ Ալեքս Մայքլիդիսը Ալեքս Մայքլիդիսը բրիտանացի գրող է, սցենարիստ, 43 տարեկան է, ծնվել է Կիպրոսում, հայրը հույն է, մայրը անգլուհի։ Մայքլիդիսը անգլիական գրականությունն ուսումնասիրել է Քեմբրիջի համալսարանում, իդեպ այս գրքի իրադարձություններ տեղի են ունենում հենց այնտեղ։ Դեբյուտային վեպը Լրակյաց Հիվանդն է, որը նույնպես հրատարակել է New Mec հրատարակչությունը։ Լրակյաց Հիվանդը ավելի քան 1 տարի New York Times-ի գլխավոր բեսելերների ցանկում էր եւ թարգմանվել է 50 լեզվով։ Կույսերը նրա երկրորդ վեպն է։ Մեկ հրատարակչությունը իդեպ կապ է հաստատել Մայքլիդիսի հետ եւ այս պահին կարող ենք տեսնել նրա բացառիկ ուղերձը հայ ընթերցողին։ Խնդրեմ։ Ladies, the author of The Silent Patient and now my new novel The Maidens, published by New Mag in Armenia. I just wanted to say a quick hello to my Armenian readers and to tell you a little bit about my new novel. It involves the same themes as The Silent Patient, which are Greek mythology, psychology and murder. And it's about a mysterious and charismatic Greek tragedy professor at Cambridge University who is suspected of murdering his pupils, who are all members of a secret society known as the Maidens. I really hope you enjoy reading it. Thank you. Մարգարիտ Սարգսյանն է, խնդրեմ. Մայքլիդիսի այս գիրքը լրակյացից նման իրոք արժա այն գրական մեծ աղմուկին, որ արդեն կա, ընդամենը 1 ամիս առաջ է եղել պրեմիերան, բայց արդեն մեծ աղմուկ է գրական շուկայում հանել, արժե այդ աղմուկը։ Ես կարծում եմ, եթե աղմուկ կա, ուրեմն արժե։ Այսինքն ոչ մի բան ինքնանպատակ չի լինում։ Ուրեմն գիրքը հետաքրքրել է ընթերցողին, ժամանակակից ընթերցողին, խոսել է ընթերցողի լեզվով, ընթերցողի հետ, դրա համար էլ մարդիկ սկսել են կարդալ ու խոսել այդ գրքի մասին, եթե չկարդային չէին խոսի։ Մի քիչ խոսենք թարգմանչից, չնայած նա այստեղ է, այնուամենայնիվ արդյոք հեղինակի լեզուն եւ ոճը պահպանվել են, դա ստացվել է New Mag-ի թիմի մոտ եւ ինչ է կարել, որ այդ խնդիրը լուծվի։ Կարծում եմ, որ ստացվել է, նախ սիրով ենք աշխատել, հետո Աստղիկի հետ համագործակցել ենք, պարբերաբար քննարկումներ ենք ունեցել, նույնիսկ Աստղիկը պատմում էր, որ ինձ է երազում տեսել, ես էլ եմ Աստղիկին երազում տեսել, որ ինչ-որ նախադասություններ պիտի խմբագրվեին, այսպես չէր, միտքը չի հասկացվել եւ այլն եւ այլն, փորձել ենք այնպես անել, որ ընթերցողի համար լեզուն լինի հասկանալի, պահենք ոճը, այդ մի շնչով ընթերցելու գրականությունը, գրականության ոճը, ժամանակակից մարդու հետ խոսելու լեզուն, այդ դինամիկ լեզուն պահը։ Իսկ գրքում կան իրողություններ, որոնք դժվար հասկանալի, ընկալելի կլինեն հայ ընթերցողին եւ կամ պետք է եղել գուցե նաեւ ծանոթագրություններ, կան նման բաներ։ Գրքում ծանոթագրություններ կան, ծանոթագրությունների վրա առանձին աշխատել ենք, ես կարծում եմ, որ չարժե առանձնացնել հայ ընթերցողին այս դեպքում, չէ, գիրքը հասկանալի է, գիրքը ինտրիգային է, անթատ ուզում ես կարդալ տեսնել ինչ եղավ, հաջորդ քայլն ինչ եղավ, ինչ է լինելու, քեզ ինչ է ասում, ինչու ես հերոսի գործողությունը այսպես կառուցվեց, որն էր տրամաբանությունը, խոսքի տրամաբանությունը, գլխավոր հերոսը ինչ ասեց, այսպես։ Հունական առասպելաբանությունը հեղինակի սիրելի գիծն է, որը կար եւ առաջին գրքում, եւ այս գրքում։ Կարող եք ասել ձեր կարծիքով, հեղինակը այն ծառայեցրել է իր ստեղծագործական շահերին, թե միֆոլոգիան սյուժեի զարգացման համար է օգտագործել, որն է նպատակը անընդհատ հունական դիցաբանությանը հղում անել։ Ես կարծում եմ եւ երկու դեպքում էլ հետաքրքիր էին հունական դիցաբանության այդ հղումները,
Որովհետև հունական դիցաբանությունը ինքնին հետաքրքիր է ու չբացահայտված համաշխարհային գրականության հիմքում ընկած այդ անդրադարձերը հետաքրքիր էին ու նաև հետաքրքիր էր այդ ամեն ինչը կապելը ժամանակակից մարդու հոգեբանության մտքերի ինքն իր հետ լինելու ինքն իրեն ճանաչելու այս երկար շարունակական հաճախ պտտվող շղթայի հետ Իդեպ ասեմ, որ New York Times-ի բեսսելերի այս նոր գիրքը նախորդի պես հոգեբանական թրիլեր է, ինչպես հասկացաք, պատմությունը նորից, ինչպես նախորդ դեպքում միահյուսում է հունական դիցաբանությունը, սպանությունը և սևեռուն մտքերը։ Գիրքը փիլիսոփայագիտական դետեկտիվ է, ես և գլխավոր խմբագիրը New Mag-ի այդպես որոշեցինք, դիցաբանական ու հոգեթերապևտիկ նուրբ շրջադարձերով, հերթական դին հայտնաբերելուց հետո Քեմբրիջի նախկին ուսանողուհին Մարիանան, որը հենց կույսերը գաղտնի միության անդամ է, որոշում է ապացուցել, որ մարդասպանը համարսանի սիրելի և շատ հայտնի խարիզմատիկ դասախոսն է։ Մարիանան որոշում է մարդասպանի խանգարել ամեն կերպ, նույնիսկ սեփական կյանքի գնով։ Սփոյլինգ չլինելու, բայց կարճ դիտենք, թե ինչի մասն է գիրքը։ 2019-ի լավագույն առեղծվածային բեսսելերի հեղինակը վերադառնում է նոր հոգեբանական թրիլերով։ Լարված սյուժե, անսպասելի շրջադարձեր, հունական միֆերի և ժամանակակից հոգեբանության միաձուլում։ Ալեքս Մայքլիդիսի նոր վեպում հանդիպում են անտիկ ավանդույթներն ու նոր հազարամյակի տեխնոլոգիաները։ Կույսերը գլխապտույտ պատմություն է մեզ ստեղծող, ապրեցնող ու նաև կործանող երևույթների մասին։ Ես ցանկանում եմ աճել որպես գրող, դառնալ ավելի լավը, նոր հորիզոններ բացահայտել։ Այս ճանապարհին առաջին բանը, որ երբեք չեմ անի, հաջողության հասած վեպերս կրկնօրինակելն է։ Մարդկանց դուր եկած պատմությունը վերցնելը, մի քիչ փոխելն ու նոր պատմություն ստանալն ամենահեշտ ու ոչ ռիսկային որոշումը կլիներ, բայց որպես գրող ես կսպառվեի։ Այս պատճառով էլ ստեղծեցի այս պատմությունը ավելի դրամատիկ, ավելի մութ ու խորը։ Քեմբրիջի համալսարանի ուսանողական Արորյան առեղծվածային սպանություններից հետո գլխի վայր շրջվում է։ Առաջին զոհը կույսեր գաղտնի խմբի անդամն էր։ Պոտենցիալից ու անձնական վշտից դեռ չբուժված խմբային թերապևտ Մարիանան, որ մի ժամանակ նույն համալսարանում էր սովորում, վերադառնում է Քեմբրիջ թաքնված ճշմարտությունը բացահայտելու համար։ Միտքն առաջացավ, երբ հասկացա, որ պետք է կենտրոնանալ այն ամենի վրա, ինչն ինձ իսկապես հետաքրքրում է. հունական դիցաբանություն, հոգեբանություն, առեղծվածային սպանություն։ Այս ամենին միացավ մեկ այլ կարևոր դետալ՝ իրադարձությունների վայրը։ Ես Քեմբրիջում եմ սովորել և բազում մանրուկներ գիտեմ այդ վայրի մասին։ Որոշեցի ընթերցողին ցույց տալ այդ առեղծվածային աշխարհի չբացահայտված կողմը։ Համալսարանի հունական ողբերգության խարիզմատիկ պրոֆեսորին սիրում են բոլորը, և միայն Մարիանան է որոշում ամեն գնով ապացուցել, որ բարետես տղամարդն իրականում արյունարբու մարդասպան է։ Գրքի հերոսների ստեղծման հիմքում Ալեքս Մայքլիդիսի կյանքի ինչ-որ փուլում իրեն հանդիպած ու իր վրա լուրջ ազդեցություն թողած մարդկանց հավաքական կերպարներն են։ Առեղծվածային պրոֆեսորի նախատիպ նորինակ Մայքլիդիսի թերապևտն էր, որը նվաստացնում էր իր պացիենտներին։ Կարծում եմ, որ այդ հարաբերություններն ու հիշողությունները ինչ-որ կերպ տեղ են գտել իմ գրքում։ Պրոֆեսորի կերպարի հիմքում թերապևտն է։ Եթե կարողանում ես քո վախերի կամ բարդությունների մասին գրել, նշանակում է կարողացել ես հաղթահարել դրանք։ Ընթերցողները, կույսերը, թրիլերը հոգեբանական գլուխգործոց են անվանում։ Գրաքննադատները վստահ են, որ այս գրքով Ալեքս Մայքլիդիսը կդառնա այս ժանրի ամենաազդեցիկ հեղինակներից մեկը։ Մայքլիդիսն էլ ընթերցողին խոստանում է, որ գրական այս ճամփորդությունն ու առեղծվածային պատմությունը կապահովեն էմոցիոնալ ամենավառ գունաբնակը։ Հեղինակի մասին ինչ կասեք, իրոք բացառիկ գրող է, ինչպես որ և ինչպես նրա մասին արդեն ասում են, որ կարողացել է դառնալ ժամանակակից գրականության դեմքերից մեկը, լեզվի ոչ ի մասին։ Ես այս դեպքում էլ ավելի խուսափողական պատասխանեմ, եթե կարողացել է դառնալ ու եթե ընթերցում են, նշանակում է կամի բան, որը հետաքրքրում է ժամանակակից մարդուն, մեզ, ու մենք ուզում ենք ընթերցել։ Հնարավոր է այդ ինչ-որ բանը այն է, որ մենք նաև փորձում ենք մեզ ճանաչել, մեր բարդույթները, այն ամենը, ինչ շատ խորը թաքցնում ենք մեր մեջ ու թույլ չենք տալիս դուրս գալ։ Այսինքն, եթե մարդու գրքերը ընթերցում են, մարդը խոսում է մեր լեզվով, նշանակում է այդ մարդը նշանակալի աշխատանք է արել
ու կարևորում։ Շնորհակալություն, մենք զրուցում էինք Ալեքս Մայքլի դիսի Կույսերը գրքի հայերեն թարգմանության խմբագրի Մարգարիտ Սարգսյանի հետ։ Շնորհակալություն։ Խնդրում եմ այս պահին զրույցը շարունակենք Գնել Նալբանդյանի հետ, Գնելը Նյումեգ հրատարակչության գլխավոր խմբագիրն է։ Գնել, սա կարևոր իրադարձություն է Նյումեգ հրատարակչության համար, նկատի ունեմ այն հանգամանքը, որ գրեթե համաժամանակյա շնորհանդես է եղել, այսինքն մեկ ամիս առաջ ընդամենը իրական պրեմիերան է եղել համաշխարհին և այսօր Նյումեգն է ներկայացնում գիրքը։ Մոտավորապես ինչպես Մեսին և Ռոնալդոն գրեթե միաժամանակ գոլ խփեն։ Սա շատ կարևոր է հրատարակչության համար, դեպքերից մի քիչ առաջ ընկնելով, համարյա մոտենալ համաշխարհային պրեմիերային։ Եթե մենք կարողանանք այլ բնագավառներում նույնպես մոտենալ համաշխարհային պրեմիերաներին, դա շատ լավ մեծ առաջընթաց կլիներ մեր հասարակության համար, եւ դա կդառնար գեղեցիկ ավանդույթ եւ կդառնար բնավորություն ու սովորություն, որպեսզի մենք հաղթահարենք մեր թփթվածությունը ու փնթիությունը։ Համաշխարհային գրական ընկերությունների հրատարակչությունների համար սա այսքան կարևոր է, բոլորն ուզում են լինել առաջինը այս դեպքում։ Առաջին և լոկալ շուկայում, և ռեգիոնալ, և գլոբալ շուկայում, իհարկե շատ ընկերություններ կուզեին լինել, ուրեմն թարգմանական և հրատարակման իրավունքները ձեռք բերել, շատերը կուզեին գրեթե միաժամանակ մտնել շուկա նույն գեղարվեստական, այսպես ներեցեք արտահայտության համար, ապրանքով, և Նյումեգը այդ առումով շատ կարևոր դերակատարում ունի հայկական գրահատարակչական շուկայում, որովհետև մյուս հրատարակությունները նույնպես պետք է, որ շարունակեն ձգտեն լինել մեկ ուրիշ ասպարեզում առաջինը, և դա միայն ու միայն ընթերցողի օգտին է խոսում, որովհետև այդպիսով մրցակցությունն է զարգանում։ Գնել, գրքում կարևոր հերոսը Քեմբրիջի համալսարանի պրոֆեսորն է, որին գլխավոր հերոսուհին Մարիանան կասկածում է սպանության մեջ, և նրանք բոլորը կույսեր գաղտնի խմբի անդամներ են։ Երբ մինչև այս շնորհանդեսը մենք Գնելի հետ խոսում էինք, Գնելն ասաց, որ իրականում կան բոլոր նման հեղինակավոր համալսարաններում, Քեմբրիջում, Օքսվորդում կան նման գաղտնի միություններ, որին ոչ բոլոր ուսանողները կարող են մասնակցել, և շատ հաճախ նրանք ձևավորում են ուսանողի հետագա կյանքը, ճակատագիրը, ինչի համար են դրանք, և արդյոք այն ուսանողները, որոնք չեն լինում նման գաղտնի հավաքներում, միություններում, դուրս են մնում ներբուհական էլիտայից, բոհեմից, կամ հետագայում նաև էլիտա մտնելու հնարավորությունից են զրկվում։ Այո, դե արևմտյան բուհական համակարգում դա շատ ընդունված է, շատ սովորական նորմալ պատմություն է, որ ուսանողները ինչ-որ գաղտնի խմբակներում են լինում, ինչ-որ օրդեններ են ստեղծում ընդհատակյա, և ոչ բոլորն են, որ կարող են այնտեղ հայտնվել։ Միայն այսպես կոչված ինչ-որ սկզբունքով ընտրյալները և բոլորը երազում են այդ մասին։ Օրինակ ասենք անգլիական բուհական համակարգում, Օքսվորդում և Քեմբրիջում կան այդպիսի գաղտնի խմբակներ, Օքսվորդը և Քեմբրիջը այս երկվորյակ ուրեմն համալսարանական բուհական գիգանտները, որ միասին կոչվում են Օքսբրիջ, իրենք տալիս են աշխարհի կարևորագույն ուրեմն որոշումներ կայացնողների մեծ մասը փորձում են տեղ սովորել, 70, մոտավորապես 70 թագավոր է ավարտել Օքսվորդը և Քեմբրիջը, և կլերիկներ և բիզնեսմեններ, գաղտնի խմբակներ ունեն իրենց անունները։ Ես մի անգամ կնոջս հետ մենք եղանք Օքսվորդում, մեր աղջիկը սովորում էր Լոնդոնում, Լոնդոնի համալսարանում, և մենք գնացինք այնտեղ Օքսվորդում։ Բոլոր քոլեջները Օքսվորդի կծված են եկեղեցիներին, խոշոր եկեղեցիներին, դե միջնադարյան կառույցներ են, և համալսարաններն են միջնադարյան, առանձին Օքսվորդի համալսարան չկա, կա մի առանձին ինչ-որ մի վարչական շենք, բայց մնացած ամբողջ համալսարան կոչված համակարգը քոլեջների հավաքածու է, այսինչ եկեղեցուն կից, ասենք Սուրբ Երրորդության եկեղեցուն կից բժշկական քոլեջը կամ ասենք իրավագիտական քոլեջը, մեկ այլ եկեղեցուն կից, որովհետև միջնադարում է այդպես եղել։ Մենք այդ քոլեջներից մեկի մոտով անցնում էինք, որ շատ գեղեցիկ եկեղեցի էր, փորձեցինք մտնել, դե նայել,
Ուրեմն Փարիսպները վարձրաբերց միջնադար են Փարիսպներ, բաղերի թփերով պատված գեղեցիկ միջնադարյան շինություններ, որտեղ ապրում են եւ սովորում են ուսանողները։ Եվ միջնադարյան մի պահակ մեզ ասեց, ներեցեք, դուք չեք կարող այնտեղ գնալ։ Դուք միության անդամ չեք։ Դուք այս քոլեջի անդամ չեք, դուք չեք կարող գնալ այնտեղ։ Ես փորձեցի մի քիչ խորամանկություն անել եւ ասել, որ մենք ուզում ենք եկեղեցին մտնել։ Գոնե այդ անվանտակ մտնենք դերս եւ տեսնենք, թե այնտեղ գնանք, տեսնենք, անցնենք, հայլենք։ Եվ ասեց, իսկ դուք այդ եկեղեցու հետևորդ եք։ Ես չէի կարող ասել, ես չէի կարող ստել եւ ասեցի, ոչ, ասես կներեք։ Այսինքն, եթե դու այդտեղ ես ապրում եւ այդ եկեղեցին ես միշտ գնում, խնդրեմ համեցիր, մտիր, բայց եթե դու այդ եկեղեցու հոտից չես, նեղ հոտից չես, դու էլի չես կարող մտնել այնտեղ։ Այսինքն, նեղ խմբային համակարգերը նաեւ էլիտաներ են ձևավորում։ Ես մի քանի բան նայել, ուրեմն ինձ համար դուրս եմ գրել, որ հանկարծ չսխալվեմ, Բաղեղի լիգայում, Միացյալ Նահանգներում այդ 8 համասարան Բաղեղի լիգան է կազմում, որոնք հիմնականում ձևավորում են համաշխարային էլիտան. Բրաունի համասարանը, Հարվարդը, Յեյլը, Կոլումբիան, Կորնելը, Փենսիլվանիան, Պրինստոնի համասարանները։ 19-րդ դարում այդ բոլոր համասարանների պարիսպները Բաղեղով էին պատտված, այդ պատճառով Բաղեղի լիգա է կոչվում։ Եվ ուսանողական այս կյանքը նրանց ուսանողների մի մասին հնարավորություն է տալիս, որ նրանք բարձրանան ամերիկյան քաղաքական, տնտեսական, բիզնես էլիտաների, ուրեմն Օլիմպոսներում, Օլիմպոսները ուրեմն բարձրանան։ Այդ Հարվարդի հաշրջանավարտ են ԱՄՆ 8 նախագահներ, օրինակ ասենք Օբաման, Յելը ավարտել են 5 նախագահներ, ասենք Բուշը, եւ ԱՄՆ քաղաքականության մեջ այժմ ասում են, որ մրցակցում են ոչ թե դեմոկրատներն ու հանրապետականները, այլ Օքսֆորդը, այլ Յելը եւ Հարվարդը։ Բուհերը։ Բուհերն են, այո, իրենց շրջանավարտներով, որովհետեւ նրանք, ովքեր մասնակցում են, ասենք, գայլի գանգ կամ ինչ չաներ կային, հիմա ես կասեմ, գախնի խմբերի օրդեների անունները, Յելի համասարանում Գլանագիր եւ Բանալի, Գլանագիր, այսինքն հրեական փաթեթագրերը, որ կան, գայլի գանգ, գայլի գանգ ու ոսկոր գտնախմբում են եղել Բուշ ավագը եւ Բուշ կրտսերը, տարբեր նահանգապետեր, պետքարտուղարքերին, բիզնեսմեններ, գանգ ու ոսկոր գտնախմբի անդամ կարող են դառնալ միայն անգլոսաքս ընտանիքների սպիտակամորթ տղաները։ Աղջիկները 92 թվականից հետո են, որ կարողացել են մուտք գործել այդ խմբակներ։ 92 թվականը, տեսեք ինչ, տեսեք, նաև գենդերային խտրականություն է դրված եղել շատ երկար ժամանակ։ Գնել դուք եղել եք որևէ գախնի միության անդամ ուսանողական տարիներին Հայաստանում։ Այո։ Կարծում եմ ոչ, կարծում եմ չի եղել։ Կարծում եմ չի եղել։ Եվ շեղել, որովհետև ավանդույթներ չկային, գախնի խմբակներ չկային, որովհետև սովետական իշխանության տարիներին ինչ որ գախնի ստեղծվում էր, ԿԳԲ-ն ձերբակալում էր, գախնի ուրեմն շարժումներ անում էին, կարողանում էին փոքրիկ խմբեր, կարողանում էին մի քանի շաբաթով ստեղծել դաշնակցական ուսանողները, բայց նրանց նույնպես ձերբակալում էին, եւ նրանք ինչ որ փորձում էին Անդրանիկի մասին թրուցիկներ տարածել, ձերբակալում էին, եւ դեկանին էին փոխում։ Իսկ Միացյալ Նահանգներում եւ Եվրոպայում, Ֆրանսիայում առանձնապես այդպեսի գախնի միություններ չկան ուսանողական, Անգլիայում եւ անգլոսաքս համակարգում դրանք շատ կարեւոր համակարգեր են, որովհետեւ օրինակ ասենք, դու պետք է այդ ուսանողական միության, այդ գախնի միության անդամ դառնալու համար պետք է ինչ որ մի հայտնի մարդու գանգը վերցնես եւ տանես այնտեղ կամ ոսկորները։ Եթե դու դա անում ես, ուրեմն դու ռիսկի ես դիմում, ուրեմն դու պատրաստ ես ոչ ստանդարտ քայլերի, ուրեմն դու նաև ինչ որ ռիտուալի մեջ ես մտնում, դու դառնում ես օրդենի անդամ, եւ դու պատրաստ ես հետագայում եւս, երբ որ դու կավարտես եւ որևէ պաշտոնի կհայտնվես, պաշտպանել, պահպանել այդ օրդենի ներքին կանոնադրությունը եւ ներքին անձնական կապերը ընդհանուր շահի հասնելու համար։ Դա շատ կարեւոր հանգամանք է, որին պետք է ուշադրություն դարձնեն հատուկ ծառայությունները Հայաստանին։
վերադառնանք կույսերին, գնել հեղինակ շատ է սիրում սովորական մարդասպանությունը, ինչպես նախորդ գրքում ողողել դիցաբանական, խորհրդավոր, առասպելաբանական ինչ-որ իրադարձություններով, միֆոլոգիական կերպարներով, ինչ է կարծում, սա հեղինակի գրական խորամանկությունն է ավելի խելացի, ավելի հետաքրքրություն առաջացնելու համար, թե ինչ-որ արդարացված հնարք է և մենք հասկանում ենք ինչու է նա հատկապես դիմել դիցաբանական հենց այդ պատմությանը, հենց այդ հերոսին։ Ես կարծում եմ, որ սա գրական առումով մարքետինգային քայլ է, որովհետև այն, ինչ որ ինքը շատ լավ գիտի, դա էլ օգտագործում է։ Մանավանդ, որ ամբողջ աշխարհում հայտնի է, որ գրականությունը հենված է հենց հունական դիցաբանության վրա, և հունական դիցաբանության հիմնական սցենարներն են, որ կրկնվում են և տարատեսակ վարիացիաներով հայտնվում են գրական նորանոր գործեր։ Այսինքն նա կարողանում է իր գիտելիքը, իր գիտածը շատ լավ օգտագործել իր սեփական, ուրեմն, սյուժեն կառուցելու համար, և այդ հյուսվածքի հիմքում դնում է դիցաբանական միզանսցեններ։ Եթե մենք կարողանանք, մեր հայ հեղինակները նույնպես կարողանան հայկական դիցաբանությունը օգտագործել ոչ թե ռազմահայրենասիրական նկատառումով, այլ կենցաղային մակարդակի դարձնել հունական դիցաբանության աստվածների պես դարձնել մեր կողքին ապրող մարդկանց պատմություններ, որովհետև ամբողջ հունական դիցաբանությունը քրեական օրենսգրքի իլյուստրացիան է։ Ուշադիր կարդացեք, կտեսնեք, որ բոլոր հանցագործությունները այնտեղ կատարվում են։ Կրկնվում են։ Այո, հայրը մոր հետ, չգիտեմ, որդին գողանում է այս մյուսին, ամբողջ հանցագործությունների շարան է։ Եվ դա էլ մի հետաքրքիր հանգամանք է, որ հունական աստվածներին, հունական դիցան և հունական, ուրեմն, աստվածները շատ մոտ էին ապրում, երկնքներում չէին, Օլիմպոսի վրա էին, ընդամենը մի քանի 100 մետր բարձրությամբ բլուրի վրա, և կարելի էր նրանց նույնիսկ մոտենալ և խոսել հետները, իրենց փորձի փոխանակում անցկացնել։ Շնորհակալություն, Գնել։ Մենք զրուցում էինք Նյու Մեգ հրատարակչության գլխավոր խմբագրի Գնել Նալբանդյանի հետ։ Շնորհակալ եմ։ Այժմ առաջարկում եմ լսել, դուք ձեր կարծիքը հայտնեցիք, և այժմ առաջարկում եմ լսել, թե ինչ են հայտնի լրագրողներ, գրաքննադատներ և նրանք, ովքեր կարդացել են այս գիրքը, ինչ կարծիք ունեն ռևյուները։ Խնդրեմ։ Կույսերը, մեկնակետը գայթակղիչ է, շարունակությունը անդիմադրելի։ Սքանչելիորեն խորհրդավոր, նրբաճաշակ, անսահման գրավիչ վեպ, շրջադարձն ուղղակի ցնցեց ինձ, այս գիրքն ավելի շատ սիրեցի, քան լրագյած հիվանդը, պատահական ոչինչ չի լինում։ Գաղտնի պատմության երկրպագունները կսիրահարվեն կույսերին, շլացնող սյուժեով այս վեպը կրնկակող հետևում է 2019-ի բեսսելլեր լրակյաց հիվանդին։ Այս վեպն իսկական մարտահրավեր է, հունական դիցաբանության ու հնագույն ծիսական սպանությունների անիրական թվացող բազմաշերտ հղումներով ինտելեկտուալ գրական գլուխգործոցն ամրապնդում է Մայք Լիդիսի անհաղթարելի ուժը թրիլերի ժանրում։ Նրբաճաշակ, չարագուշակ, ոճային ու գայթակղիչ, կույսերը պատասխանում է մի ծանրակշիռ հարցի, որ վեպն է նախորդ տասնամյակի մեծագույն թրիլլերների արժանի հետնորդը։ Այս գործը գերազանցում է իր նախորդներին։ Քննադատների բարձր գնահատականին արժանացած լրակյաց հիվանդը վեպի հեղինակը ժամանակակից լավագույն գրողի իր դիրքն ամրապնդում է այս նոր գործով։ Հունական դիցաբանությունն ու անսպասելի շրջադարձերը համադրված են այնպիսի վարպետությամբ և այնքան փայլուն, որ այս վեպն ուղղակի պետք է հայտնվի բեսսելերների ցանկում։ Այստեղ, ինչպես լրակյաց հիվանդը վեպում, ի հայտ են գալիս բեմադրիչ ռեժիսոր Մայք Լիդիսի հմտությունները, հերթական լարված սյուժեով ու հղկված շրջադարձերով հարուստ վեպը։ Մայք Լիդիսը միավորում է դիցաբանությունն ու հանցագործությունը, հյուսելով համոզիչ բեսթսելլեր։ Մայք Լիդիսն ապացուցել է, որ կարող է հեղինակել մեկից ավելի հիթային վեպ։ Նա շուտով կդառնա աշխարհի ամենաազդեցիկ ու ընթերցվող հեղինակը թրիլերի ժանրում։ Մանրամասը մտածված սյուժե ու հրաշալի ռիթ, սա ինտելեկտուալ գրականություն է, ոգեշնչող երկրորդ վեպը։ Անդիմադրելի խորհրդավոր գիրք, որի էջերից անհնար է կտրվել, արյունը սառչում է երակներում, վեպն ընթերցողներին տանում է վախեցնող ու բեկումնային ուղևորության։ Եթե հավանել եք լրակյաց հիվանդը, ապա արդեն գիտեք, որ Մայք Լիդիսի նոր գիրքը հենց ձեզ համար է։ Այս անդիմադրելի վեպը կստիպի մտածել, թե որ գիրքն եք ամենից շատ սիրում նույն ժանրի փայլուն գլուխգործոցների շարքում։ Ալեքս Մայք Լիդիսի երկրորդ վեպը փայլուն հաջողություն գրանցեց, կույսերն առաջնակարգ բեսսելլեր են։
այս գրավիչ հանցպասելի շրջադարձերով հեքիաթը, որում հունական դիցաբանությունը միահյուսված է ընթերցողի ակնկալիքներին, ամառային ընթերցանության կատարյալ տարբերակ է։ Գրել, ինչ կասեի գրքի մասին։ Ես կասեի, որ այս գիրքը պետք է կարդալ մինչև մահանալը։ Շնորհակալություն, մենք զրուցում ենք Յումեք հրատարակչության գլխավոր խմբագրի Գնեն Ալբանդյանի հետ։ Կույսերը Յումեք հրատարակչության տնօրեն Արտակ Ալեքսանյանը, խնդրում եմ մոտեցեք մեզ, կարծում եմ գրական շուկայում Մայքլիդիսին որպես գրող բացահայտողների առաջամարտիկն եք, եթե չեմ սխալվում։ Ինչպես գտաք այս հեղինակին, ինչպես որոշեցիք, որ նա պետք է լինի նաև հայերեն։ Կարդացի գիրքը։ Շատ պարս, երբ հետևում էի New York Times-ի բեսելերների ցուցակին, ապա բոլորը խոսում էին կիպրոսա-բրիտանացի հեղինակի ֆենոմենալ թրիլերի հաջողության մասին, որը ի դեպ գրաքննադատները վերաբերում էին արհամարանքով, սպառողները մեծ սիրով։ Եվ ի դեպ նույնը տեղի ունեցավ նաև Հայաստանում, այն իմաստով, որ բացարձակ հիթ է, այժմ օրինակ լրակյացը չեք կարող գնել, որովհետև սպառվել է տպականակը, եւ որոշեցի կարդալ։ Կարդացի ու որոշեցի, որ պետք է թարգմանենք, եւ այդ գործը վստահեցինք Ասխիկին Աթաբեկյան, Ասխիկի հետ առաջի համագործակցություններ, եւ պետք է նշեմ, որ Ասխիկը եւ Մարգարիտը փայլուն աշխատանք են կատարել։ New Mag-ի կայքում դուք կարող եք գտնել գրքերի ռևյուներ, եւ ամենաշատ ռևյուները հենց լրակյացի մասին են։ Իհարկե մեր երիտասարդ ընթերցողները մի քիչ նույնիսկ չափազանցնում են այն համարելով համաշխարհային գլուխ գործոց, բայց ամեն դեպքում առաջինը, որ աշկեզ առնում, դա հետևյալն է, դա դինամիկ սյուժեն է եւ շատ նրբագեղ հայերեն է, որը Ասխիկի եւ Մարգարետի շնորհքն է, եւ նրանք փորձել են նաեւ գրողի հայերեն ոճը շարունակել նաեւ կույսերում։ Որպես ընթերցող, որը եւ անգլերենն է կարդացել եւ հայերենը, հենց այդ փոքրիկ նրբություններ, որ կայծակնային արագությամբ կարդում ես մեկ շնչով, այդ ամենը փոխանցել են արդյոք թարգմանիչը եւ խմբագիրը։ Ավելին ես ձեզ ասեմ, որ այստեղ արդեն երևում է Աստղիկի եւ Մարգարիտի փորձը։ Այն իմաստով, որ օրինակ Աստղիկը գտել է Լորդ Թենիսոնի թարգմանությունը, հաշվի առնելով նաև փոքրիկ գաղտնիք բացեմ, եթե Աստղիկը դեմ չի, որ Աստղիկի մայրիկը աշխատում է հանրային գրադարանում, եւ դրա շնորհիվ մենք հայտնաբերել ենք Ալբերտ Լորդ Թենիսոնի 1905 թվականին Թիֆլիսում տպագրված հայերեն թարգմանությունը, շատ նրբագեղ, ահավոր սիրուն, եւ դրա շնորհիվ օրինակ ծանոթագրել ենք նաև այդ թարգմանությունը, որը ամբողջությամբ փոխում է վեպի ոգին, որտեղ ինքը շատ ավելի բանաստեղծական է։ Մայքլիդիսը այստեղ օգտագործել է այն, ինչ ինքը լավ գիտի։ Հույն է, գիտի հունական դիցաբանություն, քանի որ սովորել է Քեմբրիջում գրականության բաժնում, գիտի նաև բրիտանացի բանաստեղծներին։ Հետևաբար միախառնել է հունական դիցաբանությունը եւ իր իմացած բրիտանացի բանաստեղծներին եւ շատ ցիտատներ է դրել։ Ի դեպ մաս երկրորդում եւ մաս երրորդում անմասն չմնաց նաեւ գնել Նալբանդյան, այնտեղ կտեսնեք նաեւ նրա խմբագրած բանաստեղծությունները, որոնք շատ մեղեդային են եւ ստեղծում են աուրան, ինչի համար որ ի սկզբանե նախատեսված է եղել կույսերը, դա պոետիկ խելագարության ու մարդասպանության մասին է։ Ես ինչ նոր հանդեսը սկսվել է, անընդհատ բոլորն ուզում են վերնագրից հարցնել, բայց ինձ զսպում եմ, որովհետև գիտեմ, որ քո ամենասիրելի հատվածն է գրքի վերնագրի թարգմանությունը եւ որոշելը։ Եթե չեմ սխալվում, հայ անգլերենից հայերեն մոտարպես օրիորդներն է լինում։ Ինչու կույսերը, ինչու ոչ օրինակ աստվածուհիները կամ դիցուհիները։ Կամ դիցուհիները։ Ինչպես որոշվեց վերնագիրը։ Եկեք չմոռանանք, ինչի համար ենք հավաքվել։ Ինչի համար։ New Mag-ը կոմերցիոն ընկերություն է եւ պետք է գիրքը վաճառվի։ Հետևաբար հատկապես որ թինեջերներն են գնելու եւ նաեւ երիտասարդները, դիցուհիները հնարավոր է որ պիտի շփոթ առաջացներ, օրիորդները հնարավոր է շատ պահպանողական լիներ, կույսերը
շատ հստակ է ուղարկվում 15-ից 17 տարեկան բոլոր տղաները հարցնում են կույսերը գրքի շնորհանդեսը որտեղ է դա է պատճառը Ինչպես բոլոր դեպքերում գնելու են եւ հիասթափվում որտեղ այն ամենայնիվ էրոտիկ ժանրի վեբ չի չնայած որ թրիլեր է Ինչ ջանքեր է Նյումեգը գործադրել, որպիսի լինի այսքան արագ կարողանակ ձեռք բերել իրավունքները գրքի, թարգմանի, հրատարակի եւ շնորհանդեսանի, գրեթե միաժամանակ համաշխարհային պրեմիերային։ Որովհետեւ մենք Ալեքսի հետ բանակցել ենք հունվարին։ Ալեքսի հետ մոտ եք։ Մայքլի դիսի։ Եվ իրավունքները ձեռք ենք բերել փետրվարին։ Աստղիկը սկսել է աշխատել մարտից։ Մեր նպատակն էր գիրքը պատրաստ էր հունիսի 15-ին։ Մեր նպատակն էր այն օրը, երբ գիրքը լույս տեսավ անգլերեն, լույս տեսնի նաև հայերեն։ Բայց քանի որ երկրում նախընտրական քարոզարշավի աղմուկը այնքան շատ էր, մենք որոշեցինք այնուամենայնիվ թող ընտրական կրքերը անցնեն, նոր հետո ներկայացնեն գիրքը, որովհետև կարծում ենք հունիսի 15-ին հետաքրքրությունը այդքան շատ մեծ չէ լինի, քան հիմա, երբ որ կա արդեն փառատոն, որի շրջանակներում կա մեկ ամիսը շատ բան չփոխեց, մեզ հնարավորություն տվեց ավելի շտկենք տեքստը եւ ավելի երկար աշխատենք առաջխաղացման վրա։ Ես ճիշտ հասկացա, որ գրքի առաջին հեղինակի առաջին գրքի լրակյաց հիվանդի հաջողությունն էր նաեւ պատճառը, որ որոշեցի կույսերը նույնպես թարգմանել։ Բնականաբար կա սպառողական վարքագիծ, այնինչ լավ է, պետք է շարունակություն ունենա, հետեւաբար նաեւ Ալեքսը պետք է շարունակություն ունենար, ինչպես Մարկ Մենսոնը, որը գրեց թքած ունենալու նուրբ արվեստը եւ բնականաբար պետք էր գնել նրա հաջորդ գիրքը, թքել ենք բոլորս։ Առավել եւս շատ կարեւոր մի հանգամանք կա, որի մասին չխոսեցինք եւ որը նաեւ հաճելիորեն կզարմացնի ընթերցողներին, նրանք ովքեր կարդացել են լրակյաց հիվանդը, կույսերում լրակյաց հիվանդի հերոսներն են հանդիպում։ Դա այնքան անսպասելի է եւ այնպիսի շրջադարձով է, որ դու ուղղակի ինչպես Ալեքսի դեպքում է լինում, ուղղակի շնորհակալ ես լինում այդքան ստեղծարար մտածելու համար։ Շնորհակալություն, արտակ ընթերցողներին ինչ կասեք, սովորաբար գիր գնելց առաջ իրենք ես այստեղ մեր տաղավարն են Նյումեգի գրքերի վաճառքի եւ բոլորը նույնիսկ նրանք ովքեր գիտեն ինչ գիրք են ուզում, սկսում են հարցեր տալ։ Իսկ ում համար է, իսկ որը ինձ հետաքրքիր կլինի, ում համար է կույսերը գիրքը։ Նայեք, Նույնիսկ Գալինա Յուզիֆովիչը մի քանի ժամ առաջ մի շատ կարևոր բան է ասում, ասում է, որ եթե դուք չեք ուզում կարդալ, մի կարդացեք։ Ընթերցանությունը հաճույք է։ Բայց ես իմ անձնական փորձից եմ ասում, երբ որ ես շատ լարված եմ լինում եւ օրինակ մեկ ամիս դադարում եմ կարդալ, ես դրանից հետո օրինակ չեմ սկսում կարդալ Homo sapiens-ը կամ Homo Deus-ը, որովհետեւ ընթերցանությունը նաեւ ֆիզիկական վարժության պես է, դու պետք է միշտ ֆորմի մեջ լինես, այդ մկան աշխատացնես, այդ կուլտուրան վերադարձնես։ Եվ դրա համար պետք է, այսպես կոչված, նախավարժանք։ Նախավարժանքի համար լավագույն գրքերը եւ ժանրերը դրանք թրիլերներն են, որոնք արագ կարող ես կարդալ։ Այդ առումով Ալեքս Մայքլիդիսի գիրքը մեզ կվերադարձնի ընթերցանությունը։ Նախ մեզ կխրախուսի, որովհետեւ իսկապես այնպես է գրում, որ դու ուզում ես կարդաս, այսինքն գնահատում ես քո ժամանակը, երկրորդը քեզ կդնի ընթերցանության տեմպի մեջ։ Այդ առաջինը, եւ երկրորդը, որ կա այսպիսի որոշակի առումով մեծամիտ վերաբերմունք գրքերի նկատմամբ, որ գրքերը պետք է սովորեցնեն։ Այո, գրքերը պետք է սովորեցնեն, բայց գրականությունը նաև ժամանց է։ Ամենաշատ վաճառված գրքերը դրանք սովորաբար դետեկտիվներն են, սիրիավեպերն են եւ թրիլերներն են, որովհետեւ մարդիկ ուզում են ընթերցանության միջոցով վայելեն սյուժե, վայելեն պատմություններ, վայելեն այն կուլտուրան, որ կարդալով կարող են հաճելի եւ հետաքրքիր ժամանակ անցկացնել։ Հետեւաբար ում համար է Ալեքս Մայքլիդիսի գրքերը, բոլոր նրանց համար, ովքեր ուզում են վերականգնել ընթերցանել կարդալու սովորույթները, որտեղ պետք է սկսել թեթև, լավ, դինամիկ սյուժեով, լավ մտածված, քեզ խրախուսող եւ ամենակարևորը, վերջում, երբ որ գիրքը ավարտում ես, դու գոհ ես, որ այդ գիրքը կարդացել ես։ Այո, մենք տպագրում ենք խելացի գրքեր, բայց նաեւ տպագրում ենք գրքեր, որոնք որ այսպես կոչված նախուտեստն են ավելի խելացի գրքերի։ Հենց այդ մասին էի ուզում հարցնել, ու մեկ հրատարակչությունը կարծես թե ի սկզբանե նախընտրում էր non-fiction գրականություն, ավելի լուրջ, քաղաքագիտական, փաստավավերագրական, ինչպես որոշվեց, որ պետք է սկսել նաև fiction գրականություն թարգմանել։ Գնելին համոզելով,
որովհետև այդ շատ դժվար էր, մենք այո, գրավել էինք այդ ցանկանում էինք զբաղեցնել կամ գոնե լրացնել այն հարթակը, որը ոչ գեղարվեստական գրականություն է հիմնականում թարգմանում, բայց նաև մենք հասկանում ենք, որ Նյումեգը գնալով մեծանում է եւ պետք են ժանրեր, որոնք որ անխուսափելի են։ Եվ եթե դու ունես կոմերցիոն, եթե դու քեզ դիրքավորում ես որպես հաջողակ եւ շատ գիրք վաճառող գրական հրատարակչություն, ապա պետք է թարգմանես նաև այն գրքերը, որոնք գեղարվեստական ժանր են, առավել եւս որ դրանք լավն են։ Ես հպարտանում եմ մեր գեղարվեստական գրքերով, մենք շատ խնամքով ենք դրանք կտրում, եւ օրինակ Էլենա Ֆերանտեն անհնար էր չթարգմանել, Սալիերունին անհնար էր չթարգմանել, Ալեքս Մայքլիդիսը էլի անհնար է չթարգմանել, առաջկայում ունենք ավելի մեծ անուններ, ավելի խելագար եւ անսպասելի թրիլերներ, որոնք մենք բոլորը կարդացել ենք եւ ամենակարևորը մենք ինքներս սիրել ենք դա, որպես ընթերցող ենք։ Հենց դա է ուզում հարցնել, արդյոք Նյումեգի հրատարակած գրքերը թելադրում են ճաշակ, նաեւ Նյումեգի թիմի, ստեղծագործական թիմի ճաշակը, որովհետեւ ես դեռ չեմ հիշում գիրք, որը մենք բոլորս հիացած չլինենք, մեզ դուր եկած չլինի եւ որը թարգմանի արդյոք մենք թելադրում ենք ինչ սիրել։ Բոլոր հրատարակչություններն են այդպես, սկսած Random House-ից, վերջացած Crown Publishing-ով, Phantom Press-ով, Corpus-ով, ռեդակցիա Ելենա Շուբինի, բոլորը այդպես են, իրենք պետք է առաջինը սիրեն այդ գիրքը, հավատան այդ հեղինակին, որից հետո նոր տպագրեն գիրքը։ Շատ երկերեսանություն կլիներ տպագրել գիրք, որը դու չես հավանում։ Եվ ամենակարևորը անտրամաբանական կլիներ։ Մենք անկախ հրատարակչություն ենք, մենք չունենք պետական փողեր, մենք չունենք ավելորդ փողեր։ Ճիշտ հակառակը, ամեն գրքի վաճառքը մեր համար կարող է լինել ճակատագրական ֆինանսների առումով։ Հետևաբար առաջինը պետք է լինի լավ գիրք եւ երկրորդը մենք ինքներս հավատացած լինենք, որ դա լավ է։ Ուրիշ բան, որ հնարավոր է շուկան այդպես չարձագանքի, ինչպես մենք ենք սպասում, բայց գոնե մենք ինքներս պետք է հավատանք, որ դա լավ գիրք է։ Այս դեպքում կարծես թե չենք սխալվել Մայքլիդիցի դեպքում, որ գրքերի դեպքում է, որ ձեր մեր բոլորի ճաշակը եւ ընթերցողի ճաշակը գուցե չհամընկավ։ Սալիերունի նորմալ մարդիկ 21-րդ դարի լավագույն 10 սիրավեպերից մեկն է։ Մենք նույնիսկ այնտեղ 18+ դրեցինք, որպեսզի ավելի մեծ հետաքրքրություն դրա շուրջ առաջանա։ Պարզվեց, մեր հայ ընթերցողը հավանաբար սիրում է զբաղվել սեքսով եւ չի սիրում կարդալ սեքսի մասին, որովհետեւ վաճառքի տեմպերը, ну, գոհացուցիչ են, բայց կայծակնային արագությամբ չսպառվեցին։ Երկրորդը էլի նույն սկզբունքով, դա բժշկական գրականությունն էր, որ մենք մտածում ենք, որ բժշկական թրիլերները, փոխաբերական իմաստով թրիլերները հնարավոր է, որ շատ հետաքրքրություն առաջացնեն, հատկապես հիմա պատվաստանյութերի մասին, բայց դրա նկատմամբ ավելի սառը վերաբերմունք եղավ։ Դրանք են անսպասելի շրջադարձերն են, որ երբեք չես կարող կանխատեսել։ Քննադատներն ասում են, որ ընթերցողն ուղակի կսիրահարվի կույսերը գրքին։ Խնդրում եմ ասել, համաձայն եք թե ոչ։ Եվ եւս մեկ հարց, եթե կարելի, լրակյացի դեպքում, եթե հիշում ես, մենք խոսում էինք եւ գուշակում էինք ով է մարդասպանը, ով սխալվեց, ով չսխալվեց։ Այս դեպքում քանի անգամ է սխալվել, թե արդեն հասկացել ես Մայքլիդիսի մտքի թրիչքը ուր է հասնում։ Մարգարիտը ամբողջությամբ սփոյլարեց ինձ, երբ որ ես նայում էի գիրքը, որ որովհետև եկավ, մենք միասին քննարկում ենք խմբագրական մի քանի որոշումներ, ու տենց ես միջալյով ասացի, հա, երևի սա է մարդասպան, ասես, ոչ, սա։ Որս Մարգարիտ 10-րդ էջի վրա եմ։ Գոնե չասեր, ասես, խի, չէի ուզում իմանալ։ Տենց դրա համար ինձ համար դժվար է ասել, որովհետև գոնե իմ դեպքում ավարտը վաղուց Մարգարիտը ոչնչացրեց, քաշվեց մի կողմ եւ դա ստիպված ես ընդհանրապես կարծացել եմ, որպեսզի տեսնեմ ինչպես է թարգմանությունը անցը, բայց կարծում եմ, որ շատ նույնպես անսպասելի է։ Այստեղ Մայքլիդիսը փորձել է ինչպես լրակյացում մի քանի ֆինալ օգտագործել, պլյուս այստեղ է բերել լրակյացից հերոսներ, այդ հերոսների հանդիպումն է շատ անսպասելի, հետո մարդասպանի այդ հանդիպումն է շատ ողբերգական, ֆինալն է շատ տպավորիչ։ Մի խոսքով, այստեղ այն ինչ կատարվում է լրակյացում, կրկնապատկել է, որպեսզի էֆեկտը ավելի շատ լինի։
Շնորհակալություն քննարկմանը մասնակցելու համար։ Մենք խոսում ենք Նյումեգ հրատարակչության ղեկավարի Արտակ Ալեքսանյանի հետ։ Վստահ եմ, Նյումեգի հրատարակած բոլոր գրքերի պես Մայքլի Դիսի Կույսերը վեպը նույնպես կդառնա սիրելի գիրք եւ բեսելեր նաեւ հայկական շուկայում։ Հաճելի ընթերցանություն բոլորին։ Նյումեգի Summer Fest-ը շարունակվում է, անակնկալները դեռ արջևում են։ Շնորհակալություն։